վարչապետ, ավականու հարգելի անդամներ, սիրելի երևանցիներ։ Պարոն Մանուկյան, սկսեմ այն հարցից, ձեր բարձրացրած, թե ինչու վարչական շրջանի ղեկավարները չեն մասնակցում, ինձ այդ համատեղ քննարկվել է եւ ես կարող եմ պատասխանել իրենց փոխարեն, եւ ձեր բարձրացրած հարցերը, որոնք որ կան, կարող եմ ես պատասխանել, չնայած մասամբ պարոն Արուշացյանը կամ ամբողջությամբ արդեն պատասխանեց ձեր բարձրացրած հարցերին, եւ պետք չէ, որ այստեղ 12 վարչական շրջանի ղեկավարները գան եւ իրենց անհատական հարցեր ուղղել, կա ընդհանուր կենտրոնական ապարատ, այդ կենտրոնական ապարատի այստեղ ներկա գտնվող մարդիկ կան, քաղաքապետն է եւ իրենց համակարգող նախարարի, կներեք, քաղաքապետի տեղակալը, եւ այդ մասով կարող եք բարձրացնել ձեր հարցերը եւ մենք կպատասխանենք։ Սա մեկ։ Պարոն Երիցյան, դուք որ նշում եք, թե ինչ կլինի, եթե մենք բյուջեն չքննարկենք, ես դուք չքվեարկեք բյուջեի օգնի, ես վստահ եմ, որ դուք դրա մասին տեղյակ եք, որովհետև ես ձեզ որպես ինտելեկտուալ մարդ եմ ճանաչում եւ վստահաբար գիտեմ, թե դուք գիտեք ինչ հետևանք կունենա, եթե բյուջեին դուք չքվեարկեք, եւ այս բոյկոտային տրամադրությունները, որ համատեղ ձեր գործընկեր խմբակցության հետ դուք ունեք, Մայր Հայաստան Դաշինքի հետ, անկեղծ ասած, բոլորս հասկանում ենք, որ արդեն ձեզ մոտ կա գործընկերային սերտ համագործակցություն եւ գրեթե նույնականացում մոտեցումների հարցում, բայց ամեն դեպքում բյուջեին կողմ չքվեարկելով դուք կունենաք խնդիր ըստիս երևանցիների հետ եւ ձեր ընտրողների հետ, որովհետեւ քաղաքապետը ներկայացրեց այն ծրագրերը, որոնք որ չեն իրականանա հաջորդ տարի, եւ սա կարող է խնդիրներ ստեղծել երևանցիների համար։ Եվ իմ ելույթի առիթից օգտվելով, այնուամենայնիվ շատ կարճ, շատ փոքր կշեղվեմ բյուջեի մասով։ Բյուջեն շատ լավն է, բյուջեն ներկայացված է այնքանով, որքանով որ Երևանը պատրաստ է հաջորդ տարի իրականացնել այդ ամենը, գուցե ավելին է պատրաստ։ Մենք այսօր ընդունեցինք կարևոր որոշումներ, որոնք որ նաև հույս են մեզ ներշնչում, որ մենք կկարողանանք այդ ծրագրերը իրականացնել։ Բայց եւ այնպես, ես այս խոսքով դիմում եմ Մայր Հայաստան Դաշինքին, որ այսուհետև, սա ես ձեզ ասում եմ ամենայն լրջությամբ եւ ամենայն պատասխանատվությամբ, ձեր խմբակցության բոլոր անդամների կամ մասնավորապես մի քանի անդամների ելույթները, եթե դուրս կգան որոշակի մեխանիզմներից եւ տրամաբանությունից, շատ կոշտ պատասխան կստանան եւ մեր քաղաքական լիդերի հետ կապված այլևս որևէ հեգնական, որևէ վիրավորական առավել եւս բան չլսենք մենք այստեղ, որովհետեւ սա այդ ամբիոնը չէ։ Ձեր մայր կուսակցությունը, Հայաստան Դաշինքը ներկայացված է ազգային ժողովում, Մայր Հայաստան Դաշինքը երբեմն է սկզբի ժամանակներում փորձում էր նման փորձեր անել, բայց չի հաջողվել եւ իրանք նույնպես հանգստացել են եւ նստել են իրենց տեղը։ Եվ ես ձեզ կոչ եմ անում եւ հորդորում եմ ընկերաբար, որպեսզի դուք էլ այս ամբիոնում եւ այս ավականու դալիճում եւ քաղաքապետարանում առհասարակ հանգստանաք եւ նստեք ձեր տեղը։ Շնորհակալություն։